Բան չկա, չէ՞, արքելակման տեղ չկա, չէ՞։ Փչացածա եղե, չէ՞։ Չէ՞։ Էս մարդը ինչ մեղք ունի։ Ես մարդու կայանված է եղե, շուֆերը վիճակում անսարքության պատճառով։ Վարդով է գնացել։ Վարդը գնացել է որ իշտ դետալները բերի, այդ ընթացքում մեկ է բախվում։ Քոթորի կանապատում եղավ։ Սենց մտել է տակ էլի։ Հալու բանով եկել առագության մտացել մոտ։ Այսկը մեկը տեղում ամահացել։ Մեկը տեղում ամահացել, իսկ երեքը հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին, որից երկուսը դեպի Սիսան ուղղությամ, մեկը դեպի Գորից։ Ու բանա, մահացողներից երկուսը երեխաներ են։ Մահացողներից երկուսը երեխաներ են, մեկը 12 տարեկան, մյուսը 14 տարեկան եղբայրներ են։ Ու իրանց մայրը։ Այո, եւ իրենց մայրը։ Ոխ, մամուչան, ողբերություն։ Էй, դաժան։ Ժանա էլի Փրկարարներն են, չէ՞, հանե։ Հա։ Առաջացի, առաջացի։
Հետևից պետք է քաշի ինձ թվում է։ Սննձան վկայական է, թե ինչ է։ Ամեն Սիսյանի բաժին, չէ՞, թե Գորիս։ Սիսյանի հատուկ պահպանման տարածքը։ Ուրեմն ես դեպքի ծառայություն դնենք, եսի համուշ գիշեր։ Ահա, եսի բրի մնա, հա։ Ծաղոլ ինձ էլի վթարեք է, եսի չի կարավ, հա, եսի չի կարգիս պախել։ Բա եսի ոնց է տարվելու։ Եսի առավոտը լուսանոց գրոզ երևի տեղափոխեն նկարը։ Մի հատ գրուզավիկ բերին գոնե դատարկ են։ Այդի համարն է, հա։ Հա, հա, բերնատարին, նա։ Մի հատ բերնատարկա, այսի դատարկ են, իզուրտեղ մարդիկ։ Որդը դե ավտույա։ Գորիսը։ Thank you.
Ես ինգնելու ատե էսա։ Տեղերը փոխել է, հա։ Որ ասում մտը կնգնի։ Չեն դա բանալ։ Տրոսը պրտես, չէ։ Որ ասպետ տրոսը կպրտի։ Արդեն դուք ինա վերմա։ Բանա։ Օկեյ։